Հանրայինի ուղիղ եթերում վեր նա տունն է, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է, բարի օր սիրելի ռադիո լսող, այսօրվա մեր զրույցի թեման Երևանի քաղաքաշինական կերպարն է։ Զրուցակիցներս ճարտարապետ, մշակույթի նախկին փոխնախարար Տիգրան Գալստյանն է եւ արվեստաբան Վիգեն Գալստյանը։ Վիգեն Գալստյանը մի փոքր ուշանում է, մեզ կմիանա ավելի ուշ, իսկ այս պահին ես սիրով ողջունում եմ Տիգրան Գալստյանին մեր տաղավարում, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Բարոժես, շնորհակալություն հրավիրելու համար եւ հնարավորություն ձեռնելու համար խոսելու կարևորագույն թեմաներից մեկը Երևան քաղաքի ճարտարապետական կերպարի կերպարը վերլուծելու, կերպարը քննարկելու համար լավ առիթ է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անկախության հետ զուգահեռ մենք անընդհատ փնտրում ենք, այսպես ասած, թամանյանական Երևանը, հիշողություններով, հին լուսանկարներ հրապարակելով եւ այլն։ Կարո՞ղ եք մեկնաբանել, թե ինչու է այդպես, ինչու ենք մենք անընդհատ հին Երևանը փորձում փնտրել։ Շատ նորմալ է, որովհետեւ կամայական քաղաքում բնակվող մարդիկ փորձում են պահել կերպարը, քաղաքային կերպարը եւ նույնիսկ ճարտարապետության մեջ դա հայտնի հակսում է, որ եթե ճարտարապետը տեղացի է, նա փորձում է մինիմալ փոփոխություններ անել, այսինքն քաղաքի կերպարի մեջ, եթե ճարտարապետը հրավիրված է այլ քաղաքից է, այսինքն այլ երկրից է, այսինքն այլ ազգի նույնիսկ, նրանք ավելի շատ են հակված փոփոխություններ կատարելում և նույն կերպ նաև բնակիչներն են, փորձում են այն քաղաքը, որ իրենք բնակվել են, այն միջավայրը, որտեղ իրենք մնակվել են, իրենց կենսակերպներն անցկացրել, փորձում են դա պահպանել, որը շատ նորմալ է։ Եվ նաև այստեղ շատ կարևոր է նաև, որ Թամանյանը վիրտուոզ ճարտարապետ էր, մեծ քաղաքաշինարար էր և նրա միջամտությունը Երևանին մեծ արժեք հաղորդեց և այդ արժեքը գիտակցում ենք բոլորս և փորձում ենք պահպանել, այսինքն այն ներդրումը, որ ունեցավ Թամանյանը, փորձում ենք պահել այդ ներդրումը կենթանի քաղաքի մեջ և նաև դա է պատճառը, կարծում եմ, որ մենք փորձում ենք թամանյանական Երևանը, թե Երևանը կարոտել, սիրել և հնարավորինս շատ պահպանել։ Իսկ ձեր կարծիքով թամանյանական Երևանը այնպիսին, ինչպիսին մենք կա մեր հիշողություններում կամ լուսանկարներում, լիարժեք էր, այսինքն որպես քաղաք ապրելու համար, չգիտեմ, աշխատելու համար, այսինքն եթե մնար այնպես, ինչպես որ կա, այսօրվա ժամանակակից մարդու համար էր արդյոք։ Պիտի նշեմ, որ քաղաքը երբեք չի կարելի պահպանել ամբողջությամբ ինչպես կա, այսինքն քաղաքում քաղաքը թանգարանի վերածելու կարիք չկար, քաղաքը պետք է կենթանի լիներ, այսինքն քաղաքաշինական նոր նորմերը, կենցաղային նոր պահանջներին պիտի բավարարի քաղաքում կատարվող փոփոխությունները, և ես կարծում եմ, որ կենթանի պիտի լինի քաղաքը և պահպանելով այդ ժառանգությունը, այսինքն ժառանգությունը չվնասելով, հնարավոր է քաղաքում կատարել որոշակի փոփոխություններ։ Մենք բոլորս հասկանում ենք, որ 100 տարի առաջ այլ էր քաղաքային կյանքը, այսինքն մարդկանց տեղափոխվելը, կենսակերպը, մեքենաների քանակը, քաղաքի բնակչությունը տարբեր էր, և 100 տարի առաջվա նորմերը քաղաքաշինական այլ էին, քան այսօր, բայց հնարավոր է քաղաքի ճարտարապետական արժեքը պահպանել մաքսիմալ և ստանալ նոր միջավայր, այդպիսի փորձեր կան բազմաթիվ քաղաքներում։ Առհասարակ քաղաքի կերպարի աղավաղումը շատ հաճախ կապվում է հին շենքերի, պատմական հուշարձանների հանդեպ մեր այսպես անփույթ վերաբերմունքով։ Ինչ է նշանակում հուշարձան, շատ կուզենայի վերջնականապես այսպես տայինք այդ ձևակերպումը, այդ հասկացությունը, ի վերջո շատ ենք այսպես շահարկում հուշարձան, հուշարձան, այս մեկը պատմական հուշարձան է, սա ոչ, կուզեի մի հատ այդ հասկացության ձևակերպումը ի վերջո մենք տայինք։ Մենք փորձում նախ ողջունենք Վիգենին։ Այո, բարև ձեզ Վիգեն, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ես կուզեի նախ վերադառնանք մեր նախորդ հարցին, շատ հետաքրքիր է նաև Վիգենի կարծիքը լսել, թե կուզ կարճ, հետո կվերադառնանք հուշարձան հասկացությանը։ Վիգեն, մենք խոսում էինք Տիգրանի հետ, որ մենք անընդհատ փնտրում ենք թամանյանական Երևանը, այսպես տարիներ շարունակ, կարող եք մեկնաբանել, թե ինչու անընդհատ լուսանկարներով մեր հիշողություններով, ինչու է այդպես։
Nach im Hammer Harz Arzug meng Pentrum meng այդ Թամանյանական Երևանը, որովհետև ինչ է Թամանյանական Երևանը իրանից ներկայացնում, դա անավարտ պրոյեկտ է ի վերջո, քանի որ այն ինչ որ Թամանյանը նախագծել էր, դա չիրականացավ, այդ այգի քաղաքի կոնցեպտը, և 60-ականներին, երբ որ մենք մոտ էինք, ինչ որ առումով այդ պրոյեկտի իրականացմանը, 70-ականներին ավիրվեց։ Դրա համար այն ինչ որ մենք փնտրում ենք, դա կորսված իդեալ է ընդամենը, որից պետք է հրաժարվել։ Ամբողջ խնդիրը այն է, որ մենք այսօր փնտրում ենք նաև հենց այդ 70-ականների Երևանն էլ, ինչը որ չենք կարողանում գտնել, այդպես չէ։ Դե որովհետև ինքը չկա, և պետք է այդ հասկանալ, որ քաղաքը իրոք զարգացող օրգանիզմ է, և ինչ որ առումով պետք է հրաժարվել այդ հին մոդելներից և փնտրել նորերը։ Այսինքն հիմա ձեր կարծիքով մենք բնականոն վիճակի մեջ ենք, թե ինչ-որ արհեստականորեն աղավաղված քաղաքում ենք այսօր մենք ապրում։ Չէ, չի կարելի ասել արհեստականորեն, այն ինչ-որ կատարվում է, բնականաբար պատմական պրոցեսներ են, դրանք պետք է կատարվեն, թե ոնց են կատարվում և ինչ ուղղությամբ են իրենք զարգանալու հետագայում, դա արդեն ուրիշ հարց է։ Շատ լավ, վերադառնանք մեր նախորդ հարցին, հուշարձան հասկացությանը, այսինքն մենք փորձում էինք ձևակերպել, թե ինչ է իրենց ներկայացնում հուշարձան հասկացությունը, համեցեք։ Վերջի հարցիդ կապակես է փոքրանոսում ասում է, անեմ նոր ձևակերպենք հուշարձանը, ուրեմն նախ այդ ժամանակաշրջանը նաև խորհրդային միության կառուցապատման քաղաքականության էր համահունչ, այսինքն 60-ականները տարբերվում են 70-ականներից, 70-ականներին որոշում կայացվեց, որ ավելի էժան կառուցապատում արվել, եթե մինչ այդ, այսինքն 50-ականներին, 60-ականներին կատարվում էր շքեղ շենքերի կառուցում, այսինքն մենք նույնիսկ շենքերի օրնամենտներով, դետալներով կարող ենք հասկանալ, որ գումար էր ծախսվում ավելի բարձր առաստաղներով, ավելի շքեղ բնակարաններ են կառուցվում, հավանաբար խորհրդային միությունը որպես կայացած երկիր ներկայացնելու, ապա քաղաքականությունը փոխվեց, և 70-ականներին սկսվեցին կառուցվել շենքեր, որոնք մինիմալ պայմաններ ունեին, այսինքն չունեին օրնամենտներ, ցածր առաստաղներ, դալ պայմանոց էր դրանով, և նաև խորհրդային միության ժամանակ սկսվեց խաթարվել Երևանի կերպարը, որտեղ Երևանի կենտրոնը պարագծային կառուցապատում էր ի սկզբանե միջ Թամանյանական և Թամանյանական շրջաններում, և տեսանք, որ պարագծային կառուցապատումը խախտվեց կետային կառուցապատումներով, որը նույնպես անընկալելի էր, բայց հիմնականում խաթարումը սկսվեց, երբ որ խորհրդային միությունը փլուզվեց և տնտեսական մոդելը փոխվեց։ Մի չեմ ուզում շատ դրա մեջ խորանանք, բայց մի քանի բառով նշեմ, որ մինչ խորհրդային միության փլուզվելը, այսինքն խորհրդային միությունը կենտրոնացված տնտեսություն ուներ, պետությունն էր ծախսում բոլոր գումարները, այսինքն մասնավոր շինարարություններ չկար քաղաքի կենտրոնում, և պետությունը ինքն էր որոշում, թե որտեղ ինչ կառուցի, և պետությունը չէր ցանկանա իր քաղաքը փչացնելու հաշվին կառուցել նոր շենք, բայց երբ անցավ մասնավորին, ու դա արվեց շատ արագ, այսինքն միանգամից արվեց, մասնավորը փորձում էր հոգեբանորեն իր ունեցած տարածքում մաքսիմալ մեծ շենք սարքել, կառուցել մաքսիմալ մեծ մակերեսով, մաքսիմալ էժան, ինչը ենթադրում էր նաև կերպարը, այսինքն եթե ունեինք տձև հողատարածք, տձև շենք էին կառուցում մաքսիմալ զբաղացնելով այդ հողատարածքը, մաքսիմալ բարձր և մաքսիմալ էժան, և արդյունքը եղավ այն, ինչ որ եղավ, բայց նաև 2000 թվականներին, երբ շինարական բում եղավ Երևանում, այդ ժամանակ Երևանի կերպարը ամենաշատը պատմականորեն խաթարվեց հենց այդ ժամանակ։ Ասենք հուշարձանի ձևակերպում, այո, քաղաքաշինական միջավայրը ստեղծում են նաև այդ պատմական հուշարձանները, չէ, այսինքն ըստ մեզ և ըստ մասնագետների և ճարտարապետների, միան ձևակերպենք, այո, ես կասեի, որ տնտեսությունն է նաև ստեղ շատ լուրջ դեր խաղում, իհարկե մենք միշտ մոռանում ենք տնտեսության մասին, որ տնտեսությունն է և քաղաքականությունը ձևավորում ի վերջո քաղաքի կառուցվածքը և այն ընթացքները, որոնք ձևակերպում նաև տնտեսական քաղաքական
քաղաքականություն է։ Եթե տնտեսական քաղաքականություն է, ու այդ արմավ այն ինչ որ այսօր կատարվում է Երևանում, ճիշտ է, ԽՍՀՄ-ի փլուզումը շատ լուրջ ձևով փոխեց այդ վեկտորը, բայց իրականում այնպես չի, որ 60-ականներին այդ տնտեսական մոդելները չփոխվեցին եւ հանկարծակի կարիք չեղավ, կամ 70-ականներին, 80-ականներին անընդհատ մենք տեսնենք, որ տնտեսական մոդելի փոփոխման շնորհիվ կամ դրա պատճառով փոխվում են նաև կառուցապատման քաղաքականությունը, թե Երևանում, թե ընդհանրապես նախկին ԽՍՀՄ-ի բոլոր տարածքներում, բայց տեսնենք, որ այսօր այդ նույն տարածքները ռադիկալ տարբեր քաղաքականություն են ընդունել, թե ինչպես են իրենք զարգանալու եւ զարգացնում իրենց քաղաքները, նույն ասենք Տալինը, Մինսկը, Թբիլիսին, Մոսկվան, մենք ավելի շատ մոտ ենք Մոսկվայի մոդելին, կարծում եմ, հա։ Բայց հա, վերադառնանք այդ հուշարձանի ձևակերպեմ, ուրեմն իմ պատկերացմամբ ձևակերպեմ, ուրեմն հուշարձանը մշակութային ժառանգության տեսակ է, այսինքն անշարժ մշակութային ժառանգությունը, եւ ես մի անգամ գրառում եի կատարել նույնիսկ, որ կարելի է փոխել այդ անունը, այսինքն այդ մոնումենտ հուշարձան բառը փոխարինել, որպեսզի նաեւ շփոթմունք չառաջանա հիշատակի համար կառուցված հուշարձանի հետ, այսինքն Հայաստանում մեծ մարդկանց մեծ մասը պատկերացնում է հուշարձանը չէ մեկին նվիրված հուշակարի տեսակ է, բայց այսինքն այդ շփոթմունքը միշտ կա էլի, իսկ երկար ձևակերպում պատմամշակութային հուշարձան էլի կիրառական չէ, այսինքն մշակութային ժառանգություն որպես անշարժ մշակութային ժառանգություն ներկայացնելը կարծում եմ ավելի ճիշտ կլինի։ Մշակութային ժառանգությունը երեք տեսակ է՝ անշարժ, շարժական եւ ոչ նյութական։ Հիմա սա ճարտարապետական մշակութային ժառանգություն է, ճարտարապետությունը որպես արվեստ որ դիտարկում ենք, նրա ստեղծածը ցի ժառանգությունը հուշարձանն է։ Վիգենը կարծում եմ ավելի լավ կներկայացնի, եթե իսկ այդ հուշարձանները շատ են այնուամենայնիվ մեր միջավայրում, որոնք իսկապես խնդրահարույց են այսօր։ Մենք 25,000 հուշարձան ենք մոտ, այո, բայց դրանց մեջ մտնում են նաև փոքր ճարտարապետական ձևեր, այսինքն կան նաև խաչքարեր, գերեզմանակարեր, այսինքն երբ որ ասում են 25,000 հուշարձան, մարդիկ 25,000 շենք են պատկերացնում, հուշարձանը պարտադիր չի մեծ շենք լինի, ամբողջական շենք լինի, կարող է նաև պատմական միջավայրը, որտեղ ինչ-որ կարևոր պատմական իրադարձություն է եղել, օրինակ Վանաձոր քաղաքում կա Արցախի բուրակ, որը ճարտարապետական տեսանկյունից չունի այդ արժեքը, որպեսզի հուշարձան դառնա, բայց այնտեղ եղել է Արցախի շարժման հավաքներ եւ այդտեղից է սկիզբ առել այդ քաղաքում, այդ հանգամանքը հաշվի առնելով պատմական դարձել է հուշարձան, կարող է նաեւ չլինել ճարտարապետական, լինել պատմական հուշարձան։ Շատ լավ, մենք շատ հաճախ խոսում ենք աղավաղված հուշարձանների մասին, այսօր կա Երևանում մի հուշարձան, որը տիպիկ օրինակ է, որ լավ պահպանված է ու կարող ենք որպես օրինակ ներկայացնել։ Նաև ես կուզենայի մի բան էլ ավելացնեմ, որ էլի մեր ունկդիների համար կարծում եմ կարևոր կլինի, սովորաբար մարդիկ, որ պատմամշակութային հուշարձան են ասում, հին շենք են պատկերացնում, բայց պարտադիր չի, որ հին շենքը ունենա այդ կարգավիճակը, կարող է շենքը հենց կառուցվի, դրանից հետո ստանա այդ կարգավիճակը, մենք դրանով արժևորում ենք, ցույց ենք տալիս, որ այս շենքը այս միջավայրի համար ունի կարևոր նշանակություն եւ այն նախատեսված է ընդմիշտ մնալու համար, այսինքն կարող է նաեւ նոր կառուցված շենքը ունենալ այդ կարգավիճակը, եւ նախորդ տարի երբ խորհրդային միության մոդեռնիստական հուշարձանը ներդրվեց նոր հայտ հուշարձանի կարգավիճակ, Զվարթնոցի Ռուսիա կինոթատրոնի կամ Արարատ կինոթատրոնի մետրոներին, եւ նաեւ այս դեպքում ցուցակի ցանված են վերականգնվեց, բայց նաեւ Գաֆեսյան թանգարանին, այսինքն այդ Կասկադ համալիրին ներդրվեց նոր այդ հուշարձանի կարգավիճակ, որը համատած նոր շենք է, նոր կառույց է, համատած Երևանում, այսինքն դա էլ բնական է, այսինքն դա էլ պիտի Երևանում կարողանանք ընկալել։ Հա, այն ինչ որ իհարկե մենք համարում ենք հուշարձան եւ պետք է պահպանվի պետության կողմից, այդ ձևաչափերը մնացել են, կարծում եմ, անցյալում, հա, որովհետեւ մոտեցումները ձևակերպվել են ԽՍՀՄ-ի ժամանակ եւ վերջին շրջանում, որովհետեւ օրինակ նույն Երևանի 19-րդ դարի
ասենք այդ աշխարհիկ ճարտարապետության շերտը սկսվեց պահպանվել եւ արժեվորել ընդամենը 80-ականների սկզբին, մինչ այդ ինքը նույն տեմպերով եւ նույն հաջողությամբ քանդվում էր եւ չէր համարվում ճարտարապետական տեսանկյունից կամ պատմական տեսանկյունից արժեքավոր։ Ըստ այդմ հիմա մենք առնչում ենք նույն արիերեսում ենք նույն խնդրին խորհրդային շրջանի ճարտարապետության հետ կապված, որ շատերի համար, հատկապես այն ինչ որ վերաբերում է 60-ականներից հետո կառուցված շենքերին, դա հաճախ է լսվում, դե ինչպես մի պաշտոնյա վերջերս ասեց, մոդեռնիզմ, շմոդեռնիզմ, հա, ու այդ արատավոր ես կասեմ մոտեցումը, այսինքն մենք գիտենք, որ 10, 20, 30, 40 տարի հետո այդ ամեն ինչը դառնալու է ինչ-որ հետագա սերունդների համար շատ-շատ կարևոր, որովհետև այսօր ժամանակը շատ արագ է գնում եւ այդ շենքերի արժեքն էլ ըստ այդմ ավելի արագ է ձևավորվում, քանի որ մեծ պատմական նաեւ փլուզում է, այսինքն փոփոխություն է տեղի ունեցել խորհրդի ամբողջ կայսրություն կամ քաղաքակրթությունը վերացել, ու այսօր լուրջ խնդիր կա այդ ժառանգությունը, այդ պատմական հիշողությունը պահպանելու։ Հիմա անկախ նրանից, թե ոնց ենք մենք վերաբերվում ենք այդ ամեն ինչին, ու հրաշալի օրինակ է մեր վերաբերմունքը, օրինակ Զվարթնոցի բանին, չէ, օթանավական, այդ հրաշալի նկատի ունեմ շատ վառ օրինակ է, էլի, որովհետև այդ կառույցը, որը համայն աշխարհով մեկ կարելի ասել Երևանը դարձրեց հայտնի, այսօր մենք հատկապես կառավարությունը պատրաստ է շատ հանգիստ այդ կառույցը ոչնչացնել, ու իսկ հանրությունը ինչ որ նոստալգիկ տեսանկյունից է, հա, այսինքն չի ուզում, որ կառույցը քանդեմ, ոչ թե արժևորման դրա ճարտարապետությունը կամ դրա նշանակությունը որպես հիշողություն, դրա համար շատ լուրջ աշխատանք պետք է տարվի թե իշխանությունների կողմից, թե մեր մասնագետների կողմից կրթելու հանրությունը որոշ կառույցների, որոշ պատմական շերտերի արժեքների, արժեքի մասին, որովհետև այսօր այդ մենք դատում ենք այդ ամեն ինչի արժեքը զուտ ճղճիմ էսթետիկական ինչ-որ բաներից ելնելով, սա հայկական է, հայկական չէ, եթե կամարներ զարդանախշներ չունի, ուրեմն արժեքավոր չէ, ու նույնն էլ ասենք ես անընդհատ լսում եմ այս հնագիտական շերտի հետ կապված հանրապետության հրապարակի, որ իբրև թե օրինակ դա արժեքավոր չէ, ամեն ինչ էլ արժեքավոր է եւ կարեւոր է, որովհետեւ գիտելիքը եւ պատմությունը եւ հիշողությունը, դրանք բոլորը կարեւոր են։ Իդեպ շատ հետաքրքիր է նաև ձեր կարծիքը, որովհետև շատ այսպես նույնպես էլի վեճի քննարկման առից ստեղծեց Հանրապետության հրապարակի տակ գտնվող պատմական շերտի բացման այդ թեման եւ թանգարանային հատվածի վերածելու, շատ կուզենայի նաև դուք ձեր կարծիքը ասեիք ու արդյոք ասեիք, որ այդ իրատեսական է թե ոչ, որովհետև շատերը ասում են, որ ոչ, դա իրատեսական չէ։ Թե կարելի եմ ես էլ նրա մասին ինչպես բոլորը տեղակ ենք նախարի հայտարությունից, ավել բան չգիտեմ, ասենք ինչ նախագծով է արվել, որ մասն է բացվելու, եւ այն դա քննարկումների փուլ է կարծես։ Նույն դեպի ես ու Վիգենը հրավիրված ենք Մարկ Գրիգորյանի կողմից ճարտարապետության թանգարանի սյուտ այսօր քննարկման ժամը 3-ին հոսով են 29-ին լինելու, տեղափոխել են 29-ին, լավ, ամսի 29-ին հոսով եմ, ինչ-որ ավելի ինֆորմացիա կտեղականանք, նաև նշեմ, որ 12 թվականին կարծեմ մրցույթ հայտարարվեց Երևան քաղաքապետարանի կողմից Հանրապետության հրապարակի այսպես փոփոխման համար, ես էլ տենց որպես երիտասարդ ճարտարապետ ակտիվ նախագիծ արեցի եւ այդ մասին էլ անդրադարձել։ Իդեպ ձեր նախագիծը անցավ եւ հաստատվեց, չէ, որքանով որ ես նախագիծը մրցութային էր, այսինքն իզիայի մրցութը դրամական պարգև ստացանք, բայց այսինքն փորձել եմ ինչ-որ ուսումնասիրություններ կատարել, թե ինչ է կատարվում այդտեղ, ունեմ այն լուսանկարները, որոնք արվել են, հանույթը, որ արվել է
մեր ժամանակաշրջանում միանշանակ դրա մասին կարծիք ասել է հիմա բավարար չէ, այսինքն հետո։ Բայց դուք դա ներկայացրել եք որպես ավտոկայանատեղի, հա, այդպես ավելի շուտ։ Ուրեմն ամբողջ հարաբերության հրապարակես փորձել էի որպես տրանսպորտային հանգույցից վերացել հետյոթն հանգույցի, չնայած հիմա նույն նախագիծը չէի անի, Աբովյան փողոցը կամ բոլոր փողոցները ստորգետնյայի դարձրել և մեքենաները պետք է շարժվեին հարաբերության հրապարակի տակով։ Եվ այնտեղ ավտոկայանը տեղի դիներ մեծ, որպեսզի հարաբերության հրապարակում մեքենաների տենց հանգույց չդառնար, այսինքն մեքենան կայանտեղ, մեքենաների անցու դարձ, այսինքն մենք հարաբերության հրապարակում, որ քայլում ենք, այդ մեքենաների բանը անընդհատ կա, լավ չէ իհարկե, բայց այն ինչ որ փոսները ներքև տանելն էլ առաջացնում է խնդիրներ այդ մուտքերի մասերում, այսինքն մասում ենք Մաշտոց Պողոտայի և Փակշուկայի դիմաց այդ ստորգետնի անցումը, դա է խնդիր առաջացնում, չգիտեմ կերպարի տեսանկյունից դա ինչքանով է արդարացված։ Ուզում ասեմ, այն ժամանակ փոքր ուսումնասիրություն կատարել եմ այդ մասի համար և թանգարանային հատված էի նախատեսել, բայց շատ քիչ է ուսումնասիրված այդ հատվածը, որպեսզի դրա մասին լիարժեք կարծիք ասել, և նաև ես որպես ճարտարապետ կարող եմ միայն կարծիք ասել կատարված նախագծի մասին, այսինքն ինչպես է ներկայացնում, որտեղ նույն բանը, նույն այդ բացելը հնագիտական շերտի ցուցադրերը կարելի անել շատ լավ և կարելի անել շատ վատ, այսինքն եթե արվի շատ լավ, կողմնակից կլինենք, այսինքն եթե պարզվի որ ստորգետնի այդ հատվածը ցուցադրության արժանի է, չգիտեմ, ցուցադրության ձևը չի խաթարի հանրապետության հրապարակի հուշարձանային համալիրին, որտեվ հանրապետության հրապարակը հանրապետական նշանակության հուշարձան է ամբողջ համալիրով, և նաև պիտի նշեմ ճարտարապետական տեսանկյունից շատ կատարյալ համահարթում է արած հանրապետության հրապարակը, այսինքն այնտեղ գտնվելը շատ հարմարավետ է, և որը փոփոխություն միջամտություն կատարելուց պիտի հավստահ լինենք, որ չի խաթարվի, և հույսով եմ, որ առաջ գնա այս իդեան, ավելի հայտնի կդառնա, թե ինչ է նախատեսվում անել, և ավելի հեշտ կարծիք կասեմ։ Քանի որ առանձնապես նման փորձ չկա, շատ հաջողված այսպես Հայաստանում չկա, բայց օրինակ Նեապոլի քաղաքում կա հնագիտական շերտեր, որոնք շատ լավ իդեա են մտածել այնտեղի քաղաքաշինարարները, ճարտարապետները, մետրոյի կայարանները դարձել են հնագիտական թանգարաններ, այսինքն ամեն անգամ երբ Նեապոլի քաղաքում մետրո ես նստում, տեսնում ես հնագիտական տարբեր շերտեր, տարբեր ժամանակաշրջանների, բայց միանշանակ արժեքավոր շերտեր ես տեսնում էլ, այսինքն գրեթե ասենք Փարիզում էլ կա, Ամստերդամում էլ կա, շատ տեղ Նեապոլում հաջողինականացված, Նեապոլում իրոք հաջող այս վերջից Հռոմում էլ կա իրոքը։ Մետրոներում գուցե հետաքրքիր կնայվի, բայց ասենք ինչ վերաբերում է Հանրապետության հրապարակում փորել, նոր իդեա առաջարկել, արդյոք կոնցեպտուալի մաստով ինքը նաև էլի հետաքրքիր կդիտվի կամ համահուն չէ։ Սալոմիկի քաղաքում, Հունաստանի կամ հրապարակներում բացված հնագիտական շերտեր, որտեղ կարող ես իջնել, հնագետները հիմնականում զբոսնում են, բայց այնտեղ ներկայացված է բյուզանդական բաղնիք, ասենք հազարամյա պատմություն ունեցող։ Այդ դեպքում խնդիրը որն է, որ մասնագիտական շրջանում այդպես միանշանակ լավ դրական չի ընդունվել։ Հարցն է, թե ինչի տեսնենք մենք այդ, որ ինչ ենք այդ ստորգետները հատված տեսնելու ենք պարզունակ շենքերի նկուղային հարկեր, հիմքեր, այսինքն դա ինչքանով կլինի կարևոր կամ հետաքրքիր։ Եթե մենք ունենք դրա կողքը հին Երևանի այդ տարածք, որտեղ կա Արամ Մանուկյանի տունը, որտեղ նա կյանքի վերջ տարիներն է անցկացրել, եթե մենք ունենք այդ տարածքում բազմաթիվ հուշարձաններ, որոնց տակ կա հնագիտական շերտեր, կա գինու կարասներ, որոնք հիմքերը այնուամենայնիվ ձեր կարծիքով որն է հին Երևանը, որտեղից է սկսում, որ ժամանակից է սկսում, և որքանով է, և որ ժամանակի Երևանի մասին է այսօր ձեր կարծիքով հետաքրքիր խոսել, ներկայացնել ու տուրիստներին բացահայտել գուցե։ Ես չէի սկսի, որ քաղաքը պետք է դարձնել տուրիստների համար։ Օրինակ հին Երևան հասկացությունը շատ մեծ է և շատ լայն, հին Երևան, որ ժամանակների Երևանի մասին ենք մենք խոսում։ Երևանը սկսած բոլոր շերտերը կարող ենք ներկայացնել Երևանի Երևանի շերտերը այսօր։ Այո, ներկայացված են, ինչքանով լավ է, այլ հարց է, բայց ներկայացված են։ Չէ, դե հին Երևան, որ ասում ենք, մենք բնականաբար խոսում ենք woman քաղաքի մասին կամ որոշ քաղաքային երևույթի մասին, ու
քաղաքային երևույթ որպես այդպիսին պատմականորեն Երևանը ունեցել է մի քանի ձևակերպում, ասենք նույն Էրեբունին է եղել քաղաք կամ քաղաքաբերդ եւ այլն, դրանից առաջ Շենգավիթ Ծիտեռնակաբերդում է եղել բնակատեղի եւ այլն, բայց հիմնականում այն ինչ որ մենք արդիական իմաստով ասում ենք քաղաք, դա կարելի ասել ձևավորվել է միջնադարում, հա, որպես քաղաքագյուղ, եւ այդ միջնադարյան շերտից մենք գրեթե ոչ մի բան չունենք այսօր փաստացիորեն։ Կենտրոնում կա ընդհանրապես երկու կառույց, կաթողիկի այդ փոքր եկեղեցին Աբովյան փողոցի վրա եւ մոնղոլական դամբարան, որը հնարավոր չէ այսօր տեսնել, եւ հրաշալի կառույց է Աբովյանելի փողոցի վրա, որը պարզվում է, որ հնարավոր է, որ նույնիսկ ոչնչացրել են, ասինքն կողքի այդ հյուրանոցը կառուցելու ժամանակ, հիմքերը փորելու ժամանակ, դա չգիտեմ, պետքա ճշտել, բայց ես ուզում եի շատ արագ ձևակերպել խնդիրը, հա, ինչի է օրինակ խնդրահարույց այս հնագիտական շերտը բացելը։ Խնդիրը իմ համար որպես արվեստի պատմաբանի եւ ընդհանրապես այս հարցերով զբաղվող մասնագետի նրանում է, որ որոնք են նախադրյալները, հա, ինչի պետք է բացենք։ Սովորաբար հնագիտական պեղումներ արվում են, որովհետև կա հետազոտության անհրաժեշտություն եւ դրա համար հատկացվում է ինչ-որ ֆինանսական տարածք, եւ գիտնականը որոշում է, որ այս տարածքը մենք պետք է հետազոտենք, որովհետեւ մեզ պետք է գիտելիք, կամ փրկարարական աշխատանքների պատճառով, ասենք ճանապարհ է կառուցվում եւ այնտեղ հայտնաբերվում է հնագիտական շերտ, ոնց որ օրինակ Դալմայում վերջերս, եւ արվում է հնագիտական հետազոտություն։ Այս դեպքում չկա որևիցե դրդապատճառ շատ առարկայակ, որպեսզի այդ շերտը բացվի, զուտ ինչ որ պատկերացումներ են, որ կարող է այդ վայրը լինի տուրիստների համար հետաքրքիր կամ շահեկան, ու դա շատ մեծ հարց է, արդյոք դա կլինի շահեկան կամ հետաքրքիր, թե ոչ, այսինքն նախադրյալները, դրդապատճառները ի սկզբանե սխալ են, ու այսօր Երևանում կան բազմաթիվ նույն էլի միջնադարյան շրջանի, այսինքն ուշ միջնադարի շրջանի կառույցներ, Կարմիր կամուրջը, Կոնդում մի քանի շատ արժեքավոր, օրինակ Երևանի ամենահին կանգուն տունը Երևանում է, բայց այսօր դրա մասին ոչ մեկը չգիտի, ոչ մի տուրիստական բրոշյուրում նշված չի, դա մի փոքրիկ տուն է, բայց ինքնդեղ Կոնդում, հա, Սարյան եւ Լեոփոխանի, ես ենթադրում եմ, որ 18-րդ դարի սկիզբ առնվազն, ու այդ տունը այնտեղ է, ու շատ հնարավոր է, որ վաղը միսօր դա ուղղակի քանդվի, կվոնչնչանա, որովհետև հուշարձանների ցանկում չի եւ այլն։ Կան նմանատիպ էլի կառույցներ Երևանում, շատ արժեքավոր իշխանական, այսպես ասած, կամ ինչ-որ տենց ազնվականի տուն կա Ալավերդյան կամ նախկին Ալավերդյան փողոցում եւ այլն, տասնյակ օրինակներ կարող եմ բերեմ, որոնք այսօր կամ հուշարձանների ցանկում չեն, ոչ մի ձևով չեն ներառվում այդ տուրիստական տնտեսական այդ կառուցվածքների մեջ, բայց ու ինչի, որովհետև ոչ ոք չի խոսում դրա մասին, որովհետև խնդիրը քաղաքական է, այսօր պետությունը, իշխանությունը, պետական օրգանները չեն ուզում, այսինքն այդ մասնավոր շահին ինչ-որ ձևով դրա համար խնդիրներ առաջացնել։ Այսինքն ձեր կարծիքով այսօր էլ Ապորինի այդ բաները, շինարարությունները շարունակվում են, շինարարությունները, բայց եթե հրապարակ հանրային է, այսինքն շատ հեշտ է այդտեղ միջամտություններ անել, բայց երբ որ կա, ասենք, օրինակ սեփականաշնորված տարածք, որտեղ պատմական հուշարձան կա, բացարձակապես քայլեր չեն ձեռնարկվում, որտեղ որպիսի այդտեղ այդ հուշարձանը վերականգնվի, հանրայնացվի եւ դառնա փակիմաս։ Շատ լավ, մեր բանը ներկայացնում, թե ինչու Երևանում մենք ունենք հուշարձանների պահպանության խնդիր, նաև այստեղ հուշարձանի սեփականատերը գիտի, որ եթե հուշարձանը պիտի պահպանի որպես հուշարձան, դա իրենից ենթադրում է ավելի ծախսեր, քան
սովորական պահպանության դեպքում բոլորս հասկանում ենք, եթե պատուհանները պետք է փոխի եւ փայտի պատուհանները դնի հերմետիկ, շատ ավելի թանկ է եւ ներքի հին ներկով կամ սվաղանի այնպես կամ չգիտեմ վերականգնումանի կրաշաղախով շատ ավելի թանկ է նստում, քան նոր նյութերով, ժամանակակից նյութերով։ Եվ դա է հիմնական պատճառը, որ հուշարձանների սեփականատերերը փորձում են շենքը քանդել եւ դրա փոխարեն ավելի մեծ մակերեսներ, ավելի հարմարավետ մակերեսներ ստանալ։ Եւ այստեղ վճարականության հարց կա, երբ որ պետությունը վճարական ունում է, որ հուշարձանը պետք է պահպանվեն միայն հուշարձանային հուշարձանի արժևորման տեսանկյունից, այսինքն փոփոխությունները պետք է լինեն միայն ավելի արժևորելով հուշարձանը, չխաթարելով նրա պատմաճարտարապետական արժեքը, հուշարձանի սեփականատերը կհասկանա, որ ինքը այլ տարբերակ չունի, իսկ այլ դեպքում ինքը հասկանում է, որ եթե թողնեմ այսպես, մի քիչ ավելի ավերակի վերածվի հուշարձանը եւ որոշ հիմնավորումներ լինում են, որ այս հուշարձանը արդեն դե ավերակ է, դե քանդվել էր եւ դա էլ է հիմք դառնում այդ հուշարձանը քանդելու, այսինքն եթե մենք ունենանք վճռական որոշում, որ պետք է հուշարձանները պահպանվեն եւ փոփոխվեն միայն հուշարձանային արժեքը պահպանելով, ես չեմ հավատում, որ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կենտրոնում կարող է լինել ավերակ որևէ շենք լքված եւ չօգտագործվող։ Այո, եւ վերջում ավելացնեմ, որ շատ կարեւոր է, որպեսզի մենք ունենանք հենց ժամանակակից Երևանի քաղաքաշինական կերպարի տեսլականը, ծրագիրը, կոնցեպտը, նախնական, այսինքն մենք հասկանանք մենք ինչ ենք ուզում։ Գոտևորումից պետք է սկսել, այս թեման շատ մեծ է, կարծում եմ։ Այո։ Այո, մեր ժամանակը սպառվեց, գուցե այլ առիթով մենք կհանդիպենք հենց այդ տեսլականներից կզրուցենք։ Շնորհակալություն զրուցակիցներս ճարտարապետ մշակույթի նախկին փոխնախարար Տիգրան Գալստյանն էր եւ արվեստաբան Վիգեն Գալստյանը, զրույցը վարեց Նազելի Օհանյանը։